Ապրիլի 26-ի առավոտյան ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն հնչած ահազանգը դժբախտ պատահարի մասին էր։ Հայտնում էին, որ Արցախի պողոտայով անցնող ջրատարը կին ու տղամարդ են ընկել։ Կնոջը դուրս են բերել, իսկ տղամարդուն չի հաջողվել։ Հետո պիտի պարզվեր, որ նրանց օգնության կանչերին առաջինն արձագանքել են ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչության առաջին ռազմականացված ջոկատի ծառայողները, որոնք իրականացնում են ջրատարի մոտակայքում գործող կարևոր նշանակության օբյեկտների պահպանություն։ Առաջին ռազմականացված ջոկատի հրաձիգ Սարգիս Սարգսյանը վերհիշում է կատարվածի մանրամասները։ Ես գործընկերոջս հետ վազեցինք ձայներողությամբ, նկատեցինք ջրատարում մի տղամարդու եւ մի կնոջ։ Նրանք բռնված են ինչ-որ ամրանից։ Ես մանսա մտա ջրատարը, կնոջը ձեռքից բռնելով դուրս բերեցի կնոջը, փորձեցի որ տղամարդուն էլ դուրս բերեմ, բայց ջուրը տարավ նրան։ Սարգիս Սարգսյանն ու գործընկերները որոշ տարածություն վազել են ջրատարի երկայնքով, փորձել տղամարդուն փրկելու հնար գտնել, բայց չեն կարողացել։ Պարզվեց, որ ջրատարն ընկած կինը Երևանում բնակվող 48-ամյա Սյուզաննա Կ-ն է, իսկ տղամարդը նրա 42-ամյա ընկերը, որն օտարերկրյա քաղաքացի է։ Հետագայում պիտի պարզվեր նաև, որ տեղի ունեցածը ամենևին էլ դժբախտ պատահար չէ, այլ հանցանք, որի բացահայտման գործը ստանձնեցին քրեական ոստիկանության Երևան քաղաքի վարչության մարդու դեմ ուղղված հանցագործությունների դեմ պայքարի բաժնի ծառայողները։ Շենգավիթ վարչական շրջանի քննչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում ձեռնարկված միջոցառումների հրապարակման ենթակա արդյունքները ներկայացնում է բացահայտման միջոցառումներին ներգրավված Վարդան Մանուկյանը։ Քրեական վարույթի շրջանակներում ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում նախ պարզեցինք, որ Սյուզաննա Կ-ն եւ վերջինիս օտարերկրացի ընկերը նոր Խարբերդի տներից մեկում ալկոհոլ են օգտագործել, ապա որոշել են միասին գնալ զվարճանքի վայր։ Զվարճանքի վայր հասնելու համար նրանք Արարատի մարզի Այնթափ գյուղում կանգնեցրել են պատահական ավտոմեքենա ու վարորդին խնդրել, որ իրենց տեղափոխի։ Երևանի քրեական ոստիկանները օպերատիվորեն պարզեցին ոչ միայն տվյալ ավտոմեքենայի մակնիշը, համարանիշը, այլև կատարվածի մի շարք հանգամանքներ։ Նախ պարզեցինք, որ Սյուզաննա Կ-ն եւ վերջինիս օտարերկրացի ընկերը նստել են Opel մակնիշի արծաթագույն մեքենա։ Ուսումնասիրություններ կատարեցինք նոր Խարբերդի, ինչպես նաև հարակից տարածքներում բնակվող եւ Opel մակնիշի մեքենա շահագործող անձանց շրջանակներում։ Արդյունքում մեր օպերատիվ տեսադաշտում հայտնվեց մի 26-ամյա երիտասարդ, ով դեպքի օրը իր արծաթագույն Opel մակնիշի մեքենայով եղբոր հետ գնալիս են եղել Նուբարաշեն։ Քրեական ոստիկանների օպերատիվ տեսադաշտում հայտնված երիտասարդը բնակվում էր Նուբարաշենի Մասիս Ա թաղամասում։ Իրավապահների առաջնային խնդիրն էր հստակեցնել նրա եւ եղբոր գործողությունները, նրանց եւ ջրատարն ընկածների փոխհարաբերությունների բնույթը, ենթադրյալ հանցանքի շարժառիթը։ Մեզ հաջողվեց պարզել, որ Նուբարաշենցի եղբայրները Սյուզաննա Կ-ն եւ վերջինիս օտարերկրացի ընկերը միմյանց չեն ճանաչում։ Ավելին, առաջի անգամ տեսնվել են, երբ Սյուզաննա Կ-ն եւ վերջինիս ընկերը կանգնեցրել են երիտասարդների Opel-ը զվարճանքի վայր տեղափոխվելու նպատակով։ Ճանապարհին նրանց միջև վեճ է առաջացել, որը ուղեկցվել է կաշկշուկով։ Վեճի ընթացքում վարորդն ավտոմեքենան կայանել է Արցախի 5-րդ նրբանցքի հատվածում ջրատարի հարևանությամբ։ Այնուհետև կինը դեռևս չպարզված հանգամանքներում ընկել է ջրատարը, իսկ նրա օտարերկրացի ընկերոջը հրել ու դիտավորյալ ջրատարն է գցել Opel-ի վարորդը, ինչից հետո եղբայրները հեռացել են տարածքից։ Նույն օպերատիվությամբ Երևանի քրեական ոստիկանները հայտնաբերեցին ու նախաքննական մարմին ներկայացրին 21 եւ 26 տարեկան եղբայրներին։ Նրանցից ավագին մեղադրանք է ներկայացվել։ Դատարանի որոշմամբ նա կալանավորվել ու տեղափոխվել է քրեակատարողական հիմնարկ։ Փրկարար ծառայության եւ ոստիկանության ուժերը ձեռնարկում են որոնողական միջոցառումներ ջրատարն ընկած տղամարդուն հայտնաբերելու ուղղությամբ։ Հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։